դուք հասկանում եք, ինձ սա պետք չէր։ Բացարձակ ես ոչ մի օր չեմ մտածել, որ քաղաքականությունը ինձ պետք է կամ իմ ընտանիքին համապատասխանում է, բայց երբ այս մարդը լրիվ չափեր անցավ, արդեն հասավ, որ պետք է կործանի Էջմիածինը, կործանի մեր ազգային ինքնությունը, բոլոր ազգայինը ուզում է վերացնի։ Դե այդքան բանը տեսնելով հիմա մենք չհավատանք, որ ինքը Ալիևի ծառան է, ում համար է դա անում։ Ինչպես կարող է հայ մարդը հարձակվի Էջմիածնի վրա ու ամբողջ աշխարհը դա նայի։ Դաժե ես չեմ պատկերացնում, որ լավ աշխարհում կա մի հատ երկիր, որ նույն բանը արել են։ Հա, կարող է մտել են մի հատ հոգևորականի ձերբակալել են, էն էլ իրա նմանները, բայց նորմալ երկրներում սրբությունը մնում է սրբություն, հերոսները հերոս են, մեր մոտ վերացրեցին, ոչ հերոս ունենք, ոչ էլիտա ունենք, մենք ունենք պետություն, որտեղ էլիտա գոյություն չունի։ Դրա համար մենք պարտավոր ենք հասնենք մեծ հաջողության, հասնենք մեծ հաղթանակի։